Սոցցանցում տեսանյութեր տարածվել, որտեղ մայրաքաղաքի Սարալանջի փողոցում Nissan Magnishi ավտոմեքենան, բացահայտ անարգալից վերաբերմունք ցուցաբերելով երթևեկության այլ մասնակիցների նկատմամբ, կոպտորեն խախտելով ճանապարհային երթևեկության կանոնները, ճանապարհի կենտրոնում, այսպես ասած, դրիֆթում է։ Ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը հանձնարարել է անմիջապես հայտնաբերել խախտում թույլ տված վարորդին ու ենթարկել պատասխանատվության օրենքի ողջ խստությամբ։ Ոստիկանության ծառայողները ուսումնասիրել են տեսանյութը և հայտնաբերել օրինազանց վարորդին, որը բերման է ենթարկվել ոստիկանության կենտրոնական բաժին, իսկ ավտոմեքենան տեղափոխվել է ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Ոստիկանության կենտրոնական բաժնում խուլիգանության հատկանիշներով քրեական գործ հարուցելու լուծման հարցն է քննարկվում։ Ոստիկանությունը կրկին հորդորում է խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, անմիտ արարքներով չվտանգելով երթևեկության մյուս մասնակիցների կյանքն ու առողջությունը։